բոլորին ողջույն։ Մենք շարունակում ենք մեր ամերիկյան հանդիպումները։ Այս պահին մենք գտնվում ենք Յուտա նահանգի Ռիվերտոն քաղաքում, որը գտնվում է աղի լճի հարավային մասում։ Ի սկզբանե քաղաքը կոչվում էր Gardenville։ Գյուղատնտեսությունը միշտ այս քաղաքի համար եղել է առաջնային, չնայած կար ժամանակ, որ այստեղ մեծ պրոբլեմներ էին ստեղծվում ջրի պակասի պատճառով։ Սակայն այդ հարցը շուտ ապույտ լուծվեց։ The Kindlands, այսպես է կոչվում քաղաքի գեղատեսիլ անկյուններից մեկում թաքնված դրախտային այս վայրը, որ կարելի է վայելել գյուղի մթնոլորտը, շփվել ընտանի կենդանիների հետ, մոռանալ քաղաքի աղմուկը։ Այստեղ այցելուներին առաջարկում են գործնական սեմինարներ և կենդանիների վարժեցում։ 5-ից 12 տարեկան երեխաների համար այստեղ կազմակերպվում են ամառային ճամբարներ, ուր երեխաներին սովորեցնում են գյուղատնտեսական հմտություններ, բացահայտում ձիավարժության գաղտնիքները։ Այստեղ կազմակերպվում են հարսանյաց հանդեսներ և տարբեր հավաքույտներ։ Միացյալ Նահանգներում, մասնավորապես Յուտա նահանգում, կա մի հետաքրքիր անկյուն, որտեղ մենք հանդիպեցինք մի անձնավորության, որը ի զարմանս մեզ խոսում և հասկանում էր հայերեն։ Այս պահին մենք գտնվում ենք The Kinlands ֆերմայում և այս խանութում նույնպես ամեն ինչ վաճառվում է որպես իրենց արտադրանք։ Եթե ուզում եք գնել թարմ օրգանիկ մթերքներ, ավկիտներ, տարբեր պահածոներ, համեղ թխված կաբլիտներ, գյուղատնտեսությանը վերաբերող գրքեր, ապա այս փոքրիկ, սակայն անչափ հարմարավետ խանութը սպասում է ձեզ։ Այս խանութը նաև իրեն ծառայություններն է առաջարկում որպես նկարահանման ստուդիա։ Իդեպ հենց այստեղ մեզ մի հաճելի անակնկալ էր սպասում։ Այսօրն էլ են գալ, ում մտքով կանցնել, որ Ամերիկայում ես պետք է Եջևանի թթի արախ կանեմ։ Մեր նույնշա։ Առավոտ ամեն օր խմես թթի արախ, կապրես 100 տարի։ So I did it for like almost a year. Really? Տարի։ Երբ ես Լյուկին հարցրեցի, թե լավ է հասկանում հայերեն, նա անսպասելի օգտագործեց մեզ մոտ տարածված մի դարձվածք. «Էշը ցեխից հանում եմ», ասաց նա։ Իսկ երբ աղջիկս հարցրեց, թե ինչու այստեղի ծիրանը անհամ է, իսկ Հայաստանինը անչափ համով, նա պատասխանեց. «Դե ծիրանի լայ ծննդավայրն է, չէ՞»։
ընդեղ է, ընդեղից է, Արարատից։ It's like the, I don't know, Պարը թութը կերես։ Թութ կա ստեղ, իրա։ Թութ կա։ Ձեր մոտ կա թութ։ Բա ես տնեց եմ սիրում թութ ու չեմ կարող գտնեմ։ Հիմա չեն ծախում։ Հենց համով չի։ Բայց համով է, բայց… Բայց ինչ չի ծախում։ Մարդիկ ունեն ծառերը իր հայատում, բայց խարուտուն չես կարող գտնել։ Սոս դու կաճացրում եք։ Չէ, չունեմ, ուզում եմ տնկել այս տարի, մի քանի ծառ։ Որան ես անպայման գնանք։ Որն է սիրում, սպիտակը։ Ճիշտ ասած, մենք ուզում էինք զրուցել այստեղի տիրոջ հետ, խոսքս Լյուկ Պետերսոնի մասին է, պարզապես նա անչափ զբաղված է, այցելուները շատ-շատ են, ժամանակ չեղավ, բայց ինչպես դուք լսեցիք, մի քանի բառ արդեն ես ներկայացրեցի, նա հայերեն բավական լավ հասկանում և խոսում է։ Բանն այն է, որ Լյուկ Ալան Պետերսոնը 1999-ից 2001 թվականներին միսիոներական առաքելությամբ գործողվել էր Հայաստան, Արտաշատ, Երևան և Գյումրի ու ապրել այնտեղ մոտ 2 տարի։ Նա պարզապես սիրահարվել էր Հայաստանին, սովորել էր մեր լեզուն, պատմությունը և առ այսօր սրբությամբ պահպանում է այդ ամենը։ Եվ հետագայում սիրով ընդունել էր հրավերը Հայաստանի ֆերմերների հետ հողի ողորմման ծրագրով գալ մեր երկիր, որն անչափ կարոտել էր։ Մենք ապրում ենք այստեղ, Գինլենսում, մենք վայելում ենք այն, և մենք հրավիրում ենք բոլոր մարդկանց նույնպես վայելել այն մեզ հետ, ասաց Լյուկ Ալան Պետերսոնը և դիմեց իր հայաստանցի ընկերներին հայերեն լեզվով։ Ձեզ ուսիոն, Հայաստանում կհանդիպենք, հաջող։